Մի քանի տայլա ու կարող ես հայտնվել Նարդու աշխարհի բաց առաջնության Grand Prix մրցաշարում։ Vivaro Բալի սախվիր Մյատ խնդրում էլ ասա սավանտան սավանով փագենք էլի Սավան չունեք Մյատ սավանով փագենք էլի մարմինը Այսինքն մի զոհա մի վիրավոր Իսկ հիմա ինչ ազգացողությունն է իրաց բացել Հա երևի հա վատացել է մորչել է Հա հավանա Հա վատացել է ինչ ազգացողությունն է Ապր պապիրոսով հեռու էլի ժողորդել է հետ Այսքան 07-ը Նուբարաշեն գնալուց աղե Volkswagen-ը իջնելիս։ Դականա տեսքա, որ ասում մեքենա ճոճելով իջնում էր Volkswagen-ը։ Դրամա չի բացառվում։ Հալո։ Սա պետք է պատ խնդիր ունես այդ տղան։ Եվ մահացել է ինքը։ Որտեղ առանց ոչ տորմուս կա, որ բան գա խփել են ու թեկել են։
Ճշտին դեր, հա։ Չի կապ, չի փորնում։ Փորնում։ Դեղից ասում եք։ Դեղից ավելորոն։ Դեղից ու չեմ բանը։ Հա, մեքենան վալուս հա։ Քիչես են ուդարը չէ որ ինքը։ Դեռ մարտոնների իրար կով դրի, մետրաժը ասեմ։ Դոս մաս հա չա։ Մետր 50։